Երեխա չունեցող մարդը։ Էլել է չի էլել մեկ մարդ։ Նա ունեցել է մեկ կին, մեկ ձի և մեկ շուն։ Այս մարդը որդի չի ունեցել, ձին քուրակ և շունը լակոտ։ Սրանք շատ դարդ են արել, որ իրանց որդի չունեն։ Մեկ դավրիշ եկել է սրանց ասել, թե ես այնպես կանեմ, որ ձեզ կլինի ջուխտակ որդի, ձիուն ջուխտակ քուրակ և շանը ջուխտակ լակոտ։ Միայն ամենքից մեկ հատ տաք։ Այս մարդը հավանել է։ Դավրիշը խնձորը կտրել ու տվել է բոլորին, մարդին ու կնկան, ձիուն ու շանը։ Սրանք կերել են և մեկ տարուց հետո մարդուն երկու տղա էլել, ձիուն երկու քուրակ և շանը երկու լակոտ։ Երբ որ մեծացան, Դավրիշը եկավ ամենքին մեկիցը տարավ։ Տղի մեկը նստեց մեկ քուրակի վրա, մորը տվավ մեկ վարդ ու ասաց. «Թե որ այդ վարդը թարամի ձեռիցդ, կուղարկես իմ եղբորը հետևիցս»։ Նա գնաց Դավրիշի ետևից։ Երբ որ քիչ մոտեցան, Դավրիշը շուտ գնաց, որ պատրաստի տունը, և տղին ասաց. «Արի կամաց կամաց»։ Երբ Դավրիշը հեռացավ, մեկ մարդու գլուխ ընկավ այս տղի առաջ։ Սա ձեն ձգեց, բայց գլուխը էլի ընկավ առաջը։ Որ շատ էսպես արեց, տղեն աստծանից խնդրեց, որ մարդու գլուխը լիզու լի, ասի թե ինչ է ուզում։ Գլուխը լիզու լավ ու ասաց. «Դու որ գնում ես այդ Դավրիշի մոտ, դա քեզ պետք է խորովի ուտի։ Կգնաս կտեսնես թորոնը էրելիս, նա քեզ կասի հաց թխի։ Ամա դու ասա, որ ինքը առաջ թխի, և թխելիս կգցես նրան թորոնը, կերվի, և դու կազատվես»։ Տղեն գնացել է տեսել, որ Դավրիշը թորոնը վառել է, նրան ասել է. «Առաջ ինքը թխի»։ Եվ թխելիս գցել է թորոնը, էրվել է Դավրիշը, այդպես ով տղեն ազատվել է։ Ետը մտել է մյուս օթախը, տեսել է, որ մեկ պղինց եփ է գալիս, աղլուխը գցել է մեջը, դարել է ոսկե ջրած, շորերը բոլոր այդ ջրով ոսկե ջրել է, վեր է կալել շատ ոսկի ու գնացել։ Շատ է գնացել, թե քիչ է գնացել, լսել է մեկ բարակ ձեն, կանգնել է և ականջ դրել, ձին լեզու է ելել և նրան ասել, թե այդ մեկը ասլանի ձեն է, դորավոտը փուշ է մտել և խիստ ցավում է, այդպես բղավում է։ Եթե դու այն փուշը հանես, նա քեզ ինչ որ ուզես կտա, միայն թե այն սահաթը, որ հանես, մի քիչ թագնվես, որ հովանավոտը, թե չէ քեզ կուտի»։ Տղեն առաջ է գնացել, տեսել ղորթ որ ասլան է, ոտը փուշ ելած, հանել է և շուտ թակ կացել ծառի ետևը։ Երբ հովացել է ասլանի ոտը, կանչել է ասել, թե «Ով ես, դուրս արի, ինչ որ ուզում ես կտամ»։ Դուրս է ելել ես տղեն և ասլանին ասել, թե «Քեզանից ոչինչ չեմ ուզում, միայն քո ցեղիցը մի լավ ասլան տուր»։ Ասլանը տվել է և ասել, թե «Երբ որ դու մեռնես, դրան էլի թող, որ գա ինձ մոտ»։ Տղան ասլանը վեր է կալել ու գնացել։ Շատ է գնացել, քիչ է գնացել, էլի լսել է մեկ ձայն, իսկույն ձին լեզու է ելել ու ասել, թե «Այդ ձենը մեկ ղափլանի է, նրա ոտն էլ է փուշ ելել, կգնաս կհանես այնպես, ինչպես որ ասլանին հանեցիր, ու նրանից էլ մեկ ղափլան կառնես»։ Այս տղեն գնաց հանեց, ոնց որ ասլանինը հանել էր, և էլի նրանից ուզեց մեկ ղափլան։ Սա էլ տվեց և ասլանի պես ասեց, որ «Երբ մեռնիս, թող դրան գալու ինձ մոտ»։ Այս տղեն գնացել է առաջ, տեսել է մեկ տավարած, նրան բռնել է, թե շորերը հանի, իր լավ շորերը տա։ Նա չի տվել, ասել է. «Իմ մերը այսօր մեկ կծիկ թել է փչացրել շորերս կարկատելու համար, ես քեզ չեմ տալու»։ Այս տղեն ուժով խլել է շորերը և իրան երկու ձեռք շորերից մինը տվել նրան։ Իր ոսկե ջրած շորերը կապել է ձիու վրա և ասլանին ու ղափլանին տվել, որ տանեն պահեն։ Ձիուց պոկել է երկու մաս, որտեղ որ ելել է, ձին եկել է։ Տավարածի շորերը հակել է, մեկ հին գդակ դրել գլխին ու գնացել։ Շատ է գնացել, քիչ է գնացել, հասել է մեկ բաղի։ Ջրի տեղովը մտել է բաղի մեջ և հենց ջրի տեղը քնել։ Երբ բաղմանչին ջուրը կապել է, տեսել է այս տղին։ Թրով խփել է վիրավորել ու իրան ծառաշինել։ Մարդ են ղրկել բաղմանչու մոտ, թե թագավորի աղջկերքը պսակվում են, երեք հատ սեխ ղրկի։ Բաղմանչին երեք սեխ է տվել յուր ծառային, թե տանի թագավորի աղջկերանց տա։ Ծառան տարել է տվել ամենքին մի հատ։
Մեծը կտրել միտելիմ, միջնակը կտրել է ու թողել, իսկ փոքրը դանակը ցցել է մեջը ու թողել։ Երեքն էլ ղրկել են թագավորի մոտ, իբրև մենք կամենում ենք պսակվենք։ Մեծն ու միջնակը գնացել են մեծ-մեծ իշխանների։ Երբ փոքրը մինակ է մնացել, բաղմանչ ու ծառան ցույց է տվել իր ոսկե ջրած գլուխը։ Թագավորը ասել է, որ ինչքան մարդ որ կան իմ հողում, թող գան անցկենան փոքր աղջկա առաջով, ում որ նա խնձորով խփի, նրան պետք է ուզի։ Հետո եկել են բոլոր նրա հողի մարդիկ և անցկացել։ Ամանա ոչ ոքին չի խփել, միայն մնացել են բաղմանչին ու իրա ծառան։ Բաղմանչին զարդարվել է ու անցկացել։ Հետո բերել են նրա ծառային, թագավորի աղջիկը խփել է նրան և նա լացլելով փախել է։ Թագավորը այնպես է կարծել, թե իր աղջիկը սխալվել է։ Հրամայել է նորից անցկենալ, բայց աղջիկը էլի նրան է խփել։ Թագավորը բարկացել է աղջկա վրա և ասել. «Գնացեք, հավանոցում ապրեցեք»։ Մի քանի ժամանակից հետո թագավորի կնիկը հիվանդացել է։ Բժիշկներն ասել են, որ դրան հարկավոր է կղտարի կաթը և միս։ Թագավորը ուղարկել է մեծ և միջնակ աղջկերանց մարդկանց բերելու կղտարի միս և կաթ։ Նրանք գնացել են։ Հետո փոքրի մարդը ղրկել է կնկանը թագավորի մոտ ու իրան էլ ձիտան։ Թագավորը տվել է կաղձին նրան և նա գնացել է անցկացել սարի են կողմը, մի մազ է հանել էրել, իսկույն իջել են ասլանը, ղափլանը և ձին։ Իրա փիս շորերը հանել է դրել կաղձյու վրա, լավ շորերը հակել և նստել ձյու վրա։ Ասլան ղափլանին էս կողմեն կողմե ղրկել ու ասել, որ ինչքան կղտար կա, բոլորը բերեն սարի վրա թուփանեն իրա մոտ։ Բերել են, կթել են նրանց։ Մի չաղ կղտարել մորթել։ Ձին շռել է, ձյուշերը պահել է մեկ ամանի մեջ և մեկ նապաստակել մորթել։ Հերվիս տեսել է երկու մարդ են գալիս։ Կանչել է իրա մոտ, տեսել է, որ թագավորի մյուս փեսաներն են։ Նրանք խնդրել են, որ տա իրանց կաթը, ամանա ասել է. «Թողես պայտով դաղեմ ձեր մեջքին, հետո»։ Նրանք թողել են, բայց այս տղեն նրանց տվել է ձյուշերը և նապաստակի միսը։ Նրանք գնացել են։ Նրանց գնալուց հետո սա վեր է առնում կղտարի միսը և կաթը, բոլոր կղտարներին արձակում է և ինքը գալիս է տուն առանց շորերի և ձիու։ Էլի դնում է շորերը ձիու վրա և բաց թողնում, որ ասլան ղափլանին պահեն։ Հետո բռնում է իրա կաղձին և դառնում տուն։ Այն երկու փեսեքը, որ տանում են ձիու շերը և նապաստակի միսը, թագավորը հրամայում է տալ առանց բժշկի և կինը ավելի հիվանդանում։ Բայց եկել է բժիշկ ու ասել, որ ավելի վնաս է տվել։ Ասել է. «Բերեք տեսնեմ կաթը և միսը»։ Բերել են, տեսել է, որ ձիուշեր է և նապաստակի միս։ Ետո բերել է մյուս փեսեն, որ հավանոցում է կենալիս լել, կաթը և միսը։ Բժիշկը տեսել է, որ ինչ որ ուզում է, այդ փեսի բերածն է։ Խմել է թագավորի կնիկը և լավացել։ Մի քանի ժամանակից հետո այս թագավորը ուրիշ թշնամի թագավորի հետ կռիվ է ունեցել։ Գնացել է կռվելու։ Երկու փեսեքն էլ թագավորի հետ գնացել են կռիվ։ Փոքր աղջկա մարդն էլ է ուզեցել գնալ։ Թագավորը նրան էլ տվել է մեկ կաղձի։ Նա կաղձիով միջև սարը անց է կացել, հետո կանչել է իրա ձիուն ու ասլան ղափլանին։ Ելել է շորերը հագել, նստել է ձիու վրա, գնացել տեսել է, որ թշնամին քիչ է մնացել, որ հաղթի։ Իսկույն թշնամուն կոտորել է, ձիով, ասլան ղափլանով քշել է թշնամուն, թագավորն ասել է. «Արի իմ պալատումը սկաց»։ Նա չի գնացել։ Այս տղի ձեռը թրով կտրած են ելել։ Թագավորը հանել է աղլուխը և կապել։ Նա էլ իր ոսկե ջրած աղլուխը տվել է նրան ու եկել էլի բռնել իր կաղձին, հին շորերը հագել, իսկ նորը կապել ձյու վրա բաց թողել։ Երբ որ եկել է տուն, կնկան ղրկել է թագավորի մոտ, որ աղլուխը տա։ Թագավորը չի գիտացել, որ աղլուխը նրանն է, չի տվել։ Երկու իրեք անգամ գնացել է, չի տվել։ Ետո էս տղեն իսկույն մազը հանել է, էրել է։ Ձին ասլան ղափլանով եկել է։ Հակել է շորերը ու գնացել թագավորի մոտ։ Ասլան ղափլանին ասել է, որ թագավորին թախտով դուրս բերեն։ Դուրս են բերել, տղեն ասել է. «Ես քեզ չեմ ասում աղլուխս տուր»։ Թագավորը զարմացել է, բայց վեր է եկել ձյուց և նստել թագավորի մոտ։ Կանչել են էներկու փեսենունց, բաց են արել, տեսել, որ պայտով տրոշմած են նրանց մեջքը։ Թագավորը ամեն բան իմացել է,
բերել է իր պալատը նրանց։ Մեկ օր որսի է գնացել էս տղեն, դաշտում տեսել է մեկ կղտար, ետևից են ընկել ասլան ղապլաննել, ինքնել չեն կարացել բռնեն։ Վազել են մեկ սարի մոտ, էս կղտարի սարի մեջն է մտել։ Էս տղեն էլ իրա ձիով, ասլան ղապլանով մեջն են ընկել ու սարը էլի հուպ է եկել։ Իսկ ույն վարդը մոր ձեռին թարամել է։ Կանչել է մեկ էլ տղին ու ղրկել, էս տղեն եկել է դավրի շիտուն, տեսել, որ ոչով չկա։ Իրա շորերը ոսկե ջրել է, ետ եկել, պատահել է ասլանին։ Ասլանը ասել է, իմ բալեքը քեզ մոտ կացանող, հենց գիտացել է, թե առաջվա տղեն է, ենքան նման է ելել։ Էս տղեն իսկույն իմացել է, որ իրա եղբորը համար է ասում, ասել է, չէ, կացանող։ Ասլանը մեկնել է տվել, բայց պատահել է ղապլանին, նա էլ սրապես հարցրել է, մեկնը տվել։ Էս տղեն ասլան ղապլանով իրա եղբոր պես եկել է աղբոր տուն։ Կինը հենց գիտացել է, թե իրան մարդն է, հարցրել է, թե ինչու ուշ եկար։ Ետո գիշերը այդտեղ մնացել է, թուրը դրել է իրա ու եղբոր կնկա մեջ, առավոտը գնացել է ուրախ, էլի կղտարը պատահել է։ Ետևիցն է ընկել, կղտարը ուզեցել է, թե սարը մտնի, էս տղեն բռնել է։ Էն սահաթը իրա աղբերը դուրս է եկել, ասլան ղապլանով ու ձիով։ Ետո էս եկած աղբերը քար է դառել։ Շատ լաց է եղել մյուս աղբերը, բայց ինչ անի, գնացել է իրա կնկանը բերել, քարացած եղբոր մոտ, որ գնա տանի հոր մոտ։ Իսկ ույն ին աղբերը մարդ է դառել, էլի առողջացել է ու գնացել են տուն, սիրով բնակվել իրանց տանը։